Մասյան, ձեզ մարդ իրավունքների պաշտպանի զրկելու գործ ընթացից առաջ մամլում հրապարակում ներկար, որ հրահանգված է, այսպես ասած, որ բոլորը գան անպայման կողմ քվյարկեն, բայց այնուամենայնիվ քվյարկության արդյունքները այսպես միանշանակ չեն, կարծես մեկ դեմ կար, միթե չեմ սխալվում, մեկ քվյաթերթիկ անբավեր էր համարվել, ձեզ համար սա այսպես տարօրինակ էր, թե ամեն դեպքում հասկանալ, ինչու ամեն դեպքում եղան պատգամավորներ, որ դեմ գնացին այդ հրահանգին, ինչպես գրել են մամուլը, շնորհակալություն։ Ես չեմ ճանաչում, ովքեր են եղել այդ երկու դեմը, որովհետև անբավերն էլ կարելի համարել դեմ, ես տեղյակ եմ, որ որևէ նշում չի արվել այդ քվեաթերթիկի վրա, բայց ամեն դեպքում այդ երկու քվեաթերթիկը որևէ իրավիճակ չի փոխում եւ կարգապահությունը չակերտավոր, որ դրսեւորվել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից, դա ես հավատում եմ բոլոր հրապարակումներին, դա տեղի է ունենում ուղիղ Նիկոլ Փաշինյանի հրահանգի պայմաններում, երբ որ նա որևէ բան է հրահանգում, մեկ մարդու պես կատարում են, երբ որ չկա վերևից հրահանգ, այդ ժամանակ հնարավոր է ժողովրդավարություն խաղալ, բայց այդ ժողովրդավարության փուչիկը վաղուց է պայթել, որովհետև Հայաստանի խորհրդարանը այլևս չունի մարդու իրավունքների հանձնաժողով, գիտեք, որովհետև չի կարող կնոջ նկատմամբ բռնություն գործադրած Ռուստամ Բաքվյանը խոսել մարդու իրավունքներից, կանանց իրավունքներից կամ ընդհանրապես զբաղվել մարդու իրավունքներով, սա անընդունելի է եւ անկարելի է պատկերացնել, ու նաեւ ուզում եմ ձեզ ասել, որ ես շարունակելու եմ մնալ այդ հանձնաժողովում, ես շարունակելու եմ իրացնել իմ իրավունքները եւ հետեւելու եմ նաեւ, թե ինչպես է իշխանությունը հետեւողականորեն ոչնչացնում այդ ինստիտուտը։ Դուք շատ լավ գիտեք, որ սահմանադրական անկախ մարմինները Հայաստանում օկուպացված են քաղաքացիական պայմանագիր խմբակցության եւ կուսակցության կողմից։ Մենք չունենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի անկախ նախագահ, մենք չունենք անկախ օմբուդսմեն, ցավոք սրտի, մենք չունենք անկախ դատախազ, մենք չունենք անկախ բարձրագույն դատական խորհուրդ, խորհրդի նախագահ, կոնկրետ կուսակցական է եւ ավելին ոգեշնչվում է Նիկոլ Փաշինյանի լուսանկարներով իր գլխավերևում փակցված, այսինքն այս պայմաններում միակ մարդը, որ պետության ներկայացուցիչն էր, ես էի մնացել եւ բնականաբար պիտի հերթը հասներ նաեւ ինձ, ես չեմ զարմանում բացարձակ այս տրամաբանության մեջ, զարմացած են իմ միջազգային գործընկերները, որոնց որ երևի ինչ որ մի պատասխան կտրվի, հլը կհասկանանք ինչ բնույթի պատասխան, եւ այնուամենայնիվ ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ընդդիմադիր երկու խմբակցություններն էլ հայտարարել են խորհրդանում, որ իրենք չեն առաջադրելու որևէ մեկի թեկնածությունը, սա նշանակում է, որ հանձնաժողովը չի ունենալու նախագահ, հանձնաժողովի նախագահի պարտականությունները կկատարի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը, իսկ ԿՊ-ի ներկայացուցիչը չի կարող զբաղվել մարդկանց իրավունքների պաշտպանությամբ եւ օրինակ արձանագրել, որ իրենց ոստիկանությունում բռնության են ենթարկվում փաստաբանները, կամ իրենց օմբուդսմենը չի արձագանքում այս կամ այն իրավախախտմանը, կամ իրենց դատախազը ապօրինություններին արձագանքում է ընտրողաբար, որովհետեւ եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը մեղադրյալը նա ներվում է, որևէ պատիժ նրան խիստ չի սպասվում, եթե դա իրականացվում է որևէ այլախոհի կողմից, անմիջապես հետևում է պատիժ։ Եվ որպեսզի մեր կապարանոց չհնչի իմ ասածը, ես կարող եմ հստակ օրինակ բերել, որ բռնության կոչերի մասին 233 հոդվածը քրեականորեն գրքի այսօր կոնկրետ դարձել է մահակ, ընդդիմադիր եւ այլախոհների գլխին։ Ես այդ առիթով եւս պատրաստել եմ զեկույց եւ ուղարկել եմ միջազգային գործընկերներին։ Դուք կհիշեք Արթուր Հովանիսյանը, քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը, հայտնի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նիստի ժամանակ, երբ որ մենք ընտրում էինք օմբուդսմենի թեկնածու, նա հրապարակավ սպառնաց կտրել Էդգար Ղազարյանի տարբեր մարմնամասեր, եւ ես ուղարկեցի գրություն գլխավոր դատախազին եւ տարբեր քննչական ծառայություններին, պահանջելով հարուցել քրեական գործ, բայց քրեական գործ չհարուցվեց հանցակազմի բացակայության հիմքով, այսինքն չկա սպառնալիք։ Փոխարենը ես ուսումնասիրել եմ 15 քաղաքացու նկատմամբ հարուցված է քրեական գործ եւ գործերի մի մասը գտնվում են դատարանում, ովքեր որ Facebook-ում կամ որևէ այլ սոցիալական ցանցում Նիկոլ Փաշինյանի հասցեին իրականացրել են նմանատիպ սպառնալիքներ են հնչեցրել։
Մեկը ասել է վիզիտ կկտրեմ, մեկը չգիտեմ ինչ է ասել, բայց նույն սպառնալիքները նույն աբովանդակ եւ բոլոր քաղաքացիները անխտիր պատժվում են։ Այս սա է, որ խտրական վերաբերմունք է, եւ քանի որ ես այսպիսի երևույթները բարձրացնում եմ միջազգային ատյաններում եւ ժողովրդավարության միֆը Հայաստանի փլվում էր, դրա համար ես խանգարում եմ ու ինձ պիտի մեկուսացնեին։ Բայց մեկը անելու եմ իմ գործը։ Այդ կարող են անհոգ լինել, ամեն ինչ բոլորը ժամանակին իմանալու են եւ չի կարող լինել որևէ իրավախախտում, որևէ ապօրինություն, որի մասին ես չահազանգեմ եւ չարձագանքեմ այնպիսի տեմպերով, ինչպես որ անում էի, բայց իմ համար այս պահի դրությամբ գլխավոր խնդիրը շարունակում է մնալ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, որին հասնելու եւ որի շուրջ քաղաքական կոնսենսուս ձևավորելու համար, որպես ազգային ժողովի պատգամավոր, անելու եմ իմ ուժերի առավելագույնը։ Եթե չկան այլ հարցեր, սիրելի լրագրողներ, ես ուզում եմ ամփոփել, որպեսզի շատ երկար չխոսենք եւ մեր խոսքը չարժե զրկվի։ Շնորհակալ եմ շատ ձեր այցի, ձեր պատրաստակամության համար։ Առաջիկայում կապի մեջ կլինենք եւ ես պարբերաբար ձեզ կներկայացնեմ բոլոր այն հնարավոր աշխատանքները, որոնք կիրականացվեն իմ կողմից, որպես մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի նախագահի պաշտոնից ապօրինաբար հեռացված Թագուհի Թովմասյան։ Շնորհակալ եմ։